Տերասանուհի Ինա Խոջամիրյանն իր Instagram-յան էջում ծննդավայրից, Լոռից լուսանկար է հրապարակել ու գրառում արել, հայտնելով իր պապիկի մահվան մասին։ Տերասանուհին գրել էր հետևյալը. «Հորական պապս ու եղբայրը մինչ օրս մի բակում էին ապրում։ Երկու պապիկ ունեինք։ Մեկը գիտությունների թեկնածու, օրինակ էր մեր կյանքում, մյուսը բիզնեսմեն։ Իրարից անսահման տարբեր, բայց բաղչագող անելիս երկուսից էլ նույն կերպ էինք վախենում։ Պապիկներիցս մեկին ճանապարեցինք այսօր։ Մանկությանս բակի կեսը դատարկվեց»։ Instagram-յան իր էջում լուսանկար հրապարակելով գրել էր Ինա Խոջամիրյանը։ Հավելենք նաև, որ Ինան վերջին շրջանում մատնեմատին կրում է գեղեցիկ մատանի։ Այս ամենը թույլ է տալիս մտածել, որ զույգը նշանադրվել է, սակայն կրկին չի ցանկանում հանրայնացնել այդ փաստը, իսկ նրանք օրինականացրել են իրենց հարաբերությունները, թե ոչ, ցույց կտա միայն ժամանակը։ Հավելենք նաև, որ վերջերս Ինան նաև իր Instagram-յան էջում անկեղծացել էր ու խոսել այն մասին, որ միշտ ցանկացել է պսակադրվել Արցախում, Ղազանչեցոցում։ Այդ մասին նա գրել էր հետևյալը. «Այս մասին իմ շատ մեծ ընտանիքին պատմեմ և, ինչպես ասում է հայի ճակատագիրը կնքած ռուսը, «Մոժետ տագդա ատպուստիտ»։ Մայիսի 5-ին, երբ կյանքումս առաջին անգամ մտա Ղազանչեցոց, պատարակ էր, որը ջնջեց իմ գլխից իմ տեսած նախորդ, բոլոր, հազարավոր, բարի բուն իմաստով հազարավոր պատարակները. կլանվել էի, փշաքաղվել էի, տարվել էի ու ամենաիսկական երկխոսության մեջ եմ եղել Աստծո, տիեզերքի, ինքս ինձ հետ, ու այդ օրը, այդ օրվա հեքիաթի մեջ ես շատ ինքնաբուխ, բայց հստակ ուխտել եմ Ղազանչեցոցում պսակադրվել, երբ էլ որ դա լինի»։ Դա երևի իմ ամենաանկեղծ երդումն ու հաստատումն էր նրա, թե ինչ զգացի ու ինչ տեսա ներսում։ Երբ Ղազանչեցոցը հանձնվեց, հանձնվեցի նաև ես, ու իմ մեջ մեռավ այն ամենը, ինչ այդ օրը զգացել, տեսել ու ինչին հավատացել էի։ Տարիների հետ միտքը մաքրող մի փոքր հույս եկավ, ու ես սկսեցի հուսալ, որ մի օր նորից կակաչների խելագարության չափսիրուն դաշտերի միջով Ստեփանակերտից կբարձրանամ Ղազանչեցոց ու նորից կսկսեմ հավատալ։ Երբ 9 օր հերքելուց ու իրականությունից փախչելուց հետո այսօր մեռավ հույսը, մեռա եւ ես։ Եղավ այն, ինչ եղավ, ու գրողի ծոցը իրար միս կրծող, իրար մեջ երևանցի, արցախցի ու գյումրեցի բաժանող, իրար ատող ու չար բոլոր էգոիստները։ Ես էլ եմ էգոիստ, սա էլ իմ երազանքներ, որը չկա։ Միտքս բարձրաձայն մաքրում եմ, որ շուտ վերականգնվեմ, ես էլ, ինչով կարող եմ օգնեմ իմ հայրենակիցներին, փակվելու ու տանջվելու տեղ չկա այլևս», գրել էր տերասանուհին։ Նույն շրջանում Ինան ևս մեկ գրառում էր արել, որը ևս ներկայացնում ենք ձեզ։ «Էնքան կեղտոտ նամակներ ունեմ, էնքան չարախոսություն ու պիտակներ ու մեղադրանքներ եմ ստացել, զուտ նրա համար, որ ապրում եմ, ուղակի, որ կոկորդս չեմ պատրում Արցախի համար ու լուր եմ, թե իմ կոկորդ պատրելը կբացեր այդ ճանապարհը, երդվում եմ, պատրաստ եմ, բայց թե ուզում եք, որ ես էլ Արցախի համար կոկորդ պատրելու անունի տակ ձեր պես ցեղ շպրտեմ իմ մյուս հայրենակիցների վրա, ատելություն սերմանեմ, դավաճաններ փնտրեմ, մեկին թաղեմ, մյուսին անիծեմ, հայհոյեմ ու չարանամ, ապա հանգիստ թողեք ինձ. ամենաշատը, ինչ ես ուզում եմ, որ ես նկարի ամենափոքր, բայց արդեն տանջված ու լիքը բան տեսած աչուկները ես ամենը չտեսնեին, ու եթե ճար կա, չտեսնեն այս ու հետ. Մենք երևի աղավաղված մանկություն ենք ունեցել, որ այսքան չարացել ենք իրար հանդեպ. ամենաշատը, ինչ ուզում եմ, ես մի բուր հողի նոր ու մատղաշ սերունդը ևս աղավաղված մանկություն չունենա, եթե հնարավոր է դա. Իսկ ես, իմ մասին մի մտահոգվեք, 2020 թվականից ես կողմ ես ամեն գիշեր աղոթում եմ քնելուց առաջ, որ հաջորդ առավոտյան մղձավանջի մեջ չարթնանամ նորից, չնայած մղձավանջի մեջ էլ ապրում ենք. Ես գոնե հավատում եմ, որ մի տեղից մի լույս կվառվի. Ես այդ հույսը փայփայում եմ մինչև օրս գրողը տանի, ու դա, եթե ձեզ, մեծարգո ψευδοհայրենասերներիդ չի բավարարում, ինձ բուժում է մասամբ, մնացածդ հետաքրքիր չեք»։ Instagram-յան իր էջում գրել էր Ինա Խոջամիրյանը։ Դե իսկ Star News-ն այս հոլովակի համար այսքանն էր առանձնացրել։ Ձեզ ենք ներկայացնում նաև մի քանի հոլովակ,
որոնք Ինա Խոջամիրյանը հրապարակել է վերջին շրջանում իր ճամփորդությունները ներկայացնելով սոցիալական էջերում։ Օրն է ինչ անդադար նամակներ եմ ստանում կապված իմ վերջին եւ որպես այդպիսին միակ հարցազրույցի հետ։ Փորձում եմ պատասխանել բոլոր նամակներին, որական 2-3 ժամ տրամադրում եմ դրան, բայց քանի որ նամակներն անվերջ են, ես կարողանում եմ առանց չափազանցնելու եզրակացնել, որ դրանք 100,000 անց են։ Եվ հարկեմ համարում դրա մասին խոսել, մինչև բոլորին կպատասխանեմ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել առաջին հերթին շուրջ 350,000 մարդու 3 օրվա ընթացքում, ովքեր մեծ հետաքրքրությամբ դիտել են, լցվել են հարցազրույցից եւ դրական արձագանք են թողել, եւ ուզում եմ անկեղծորեն ասել, բոլորովին անկեղծ, ես իսկապես գաղափար անգամ ունենալ չէի կարող, որ իմ անկեղծությունը նման բուրն արձագանքի կարժանանա։ Հիմնականում բոլոր նրանց, ովքեր հարցազրույցից հետո ինձ ոգևորում են, քաջալերում են, բոլոր նրանց, ովքեր խոսքերի մեջ գտել են իրենց, բոլոր նրանց, ովքեր ինձ հետ հավասար հուզվել են, բոլոր նրանց, ովքեր ինձ բոլորովին այլ տեսանկյունից են սկսել ճանաչել, եւ նույնիսկ բոլոր նրանց, ովքեր շարունակում են ինձ քննադատել, դուք ինձ մոտիվացնում եք։ Ես շնորհակալ եմ յուրաքանչյուրիդ եւ չեմ վախենում ասել, որ դուք ինձ ուժ եք տալիս։ Ես էլ ձեզ եմ անսահման երջանկություն, ուժ ու կոր։ Գիտեք, ինչպիսի բնավորություն ունեմ։ Ես կարող եմ շատ երկար ժամանակ ձեզ պահել, ներել, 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 բայց որ բաց թողեցի հանկարծ, դա այնքան սպոնտան կլինի, եւ հենց կան հետանամ, երբեք չեմ կարողանա գնալ։ Համիների եւ անձրևների թագուհին Գերմանիայում է։ Պրահայից եկա այստեղ, Պրահայում եղանակը բացվեց, հիմա էլ անձրև ու քամի սկսեց Գերմանիայում։ Իսկ ես դեռ անձրևանոց չունեմ։ Մամ, կներես։ Ես թրջված մուկս եւ Դրեզդենի ամենա գեղեցիկ վայրերից մեկ Ֆուխստենզագ, եթե ճիշտ եմ արտասանում կոչվում է, սա Դրեզդենի միակ, կարելի ասել, կետն է, ամենահին պատմական, որը համաշխարհային երկրորդ պատերազմի ժամանակ ռմբակոծության չի ենթարկվել եւ գրեթե չի տուժել, որովհետեւ Դրեզդենում ամեն ինչ ավիրվել է ռմբակոծության ժամանակ։ Քաղաքը վերակառուցել են գրեթե զրոյից։ Սաքսոնների պատն է, ովքեր ամենաերկարն են կառավարել Գերմանիայում ժամանակին, եթե չեմ սխալվում, կառուցումը թվագրվում է 1900-ականներին։ Ինչևէ, միևնույն է, չեմ կարողանալ ինչպես հարկն է պատմել։ Սա պետք է տեսնել, ապրել։ Գնամ վայելեմ։ Մի հարցա տանջում, զուտ։ Մամաս որ ասում էր հետը ձոնտիկ դնեմ տար։ Ինչի էի ասում քեզ, որ մնա, դու հաց ու երշիկ էլ կդնես այդպես։ Կներես, մամա։